Կտաղեք։ Երեխեք, լավ եք։ Լավ եք, չէ՞։ Լավ, լավ, լավ։ Երեխեք, Դավիթ, տվեք երեխեք։ Աշխատում եք արդեն։ Այո։ Ինչքան ժամանակ է։ Հունվարի 7-ից սկսած աշխատում ենք։ Քանի սան ունենք։ 60 սան ունենք, 60-ն էլ հաճախում ենք։ Իսկ մանկապարտեզի կարողությունը ինչքան է։ Ինչքան կարա լինի, էլի։ Հենց 60։ Հա, Երկու հենց խմբի համար նախատեսված։ Բայց զրոյից կառուցված է, հա։ Հա։ Բալահովիտում էլի մանկապարտեզի կարիք ունենք, թե նոր մի հատ էլ, որտեվ 60 հոգանոցը քանի հատ կա, բայց հիմա այս պահին գործող։ Սա, այս մեկն է։ Ընդամենը մի հատ։ Առաջինն է։ Հա։ Երկրորդի համար արդեն աշխատում ենք։ Լավ ա որ կա։ Տվեք։ Բախիլներ ունենք։ Այո։ Հայ։ Չեմ հասկանում։ Էս, էս, էս։ Տվեք։ Հա, մի րոպե, սենց, հա, չէ, այնտեղ էլ կա, մի րոպե։ Ինձ թվաց մենակ ես մի սենյակն է։ Տվեք։ Բարև ձեզ։ Լավ եք, շնորհավոր ձեր մանկապարտեզը, մեր մանկապարտեզը։ Սառնարանները տեղում, տավարի միս, հավի կրծքամիս, միրգ, բանջարեղեն։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Շինարարության որակը նորմալ կառուցվել է։ Ինչ եք տվել այսօր երեխեքին։ Ինչ ենք մատուցել այսօր, տիկին Ռուզանա։ Էս կարտոֆիլ կլպելու սարքն է, աշխատում է, նորմալ կլպում է։ Գերազանց։ Լավ, ահագին գործից ազատվել ենք, չէ՞։ Էս է միքսերն է, էն էլ բան է, ահա, մսաղաց, էն էլ բան է, հյութ է, ճզմիչ է։ Հա։ Հա, շատ լավ է։ Սա էլ խմոր մսելու։ Շատ լավ, այսինքն ահագին գործերը կհեշտանան։ Շատ անցեք դուք։ Հիմա այսօր գնալու ենք Նոր Գեղի մանկապարտեզն է։ Էդ են լեգենդար մանկապարտեզն է, որ 7 տարի կառուցվում է, չէ՞ Չէ, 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 դա Արամոսինն է։ Արամոսինն է։ Արամոսինը հիմա շինարարի հետ լուծման փուլում է։ Սա տարատարիք մեկ խումբն է, երկու խմբ էլ էր տարատարիքին կազմած, այսինքն երկու տարիքի համադրությամբ։ Խաղ զվարճանքի ժամ է մեզ մոտ։ Մինչև քանիսն են երեխեքը։ 5:30։ Իսկ երկարօրյա։ Չունենք։ Չունենք։ Բարև ձեզ։ Զույգ սերասպանդասնյակի համար նախատեսված հենց։ Այսինքն չունեք երկարօրյա, որովհետև պահանջարկ չկա այդպիսի, թե որովհետև որ մանկապարտեզում էր, ես լսեցի երկարօրյա ունեին ու շատ լավ էր, մինչև 7-ը ընդհուպ։ Տիկին Անդրեասյան, որտեղ էր, որ երկարօրյա ուներ մանկապարտեզը։ Հա։ Բարև ձեզ, երեխաներ։ Ինչ լավ խաղում էիք, շուրջպար եք բռնել շատ լավ։ Լավն ա ձեր մանկապարտեզը։ Բա առաջ որտեղ էիք մանկապարտեզ գնում։ Չէին գնում, չէին գնում։ Մեզ էին սպասում։ Շատ լավ է, դե ինչ լավ է, արդեն մանկապարտեզ ունեք։ Մի հատ հա։ Լավ, դες արդեն փոքր-ինչ անհարմար, ցանկալի կլիներ մի փոքր վերև լինեն, խորություն։ Դե արդեն բան կանենք, ընդհանուր կփոխենք երկհարկանի բաների, արդեն պարզ է, որ օգտագործման մեջ խնդրահարույց է։ Շատ լավ է։ Համով են ճաշերը մանկապարտեզի, սիրում եք ճաշերը։ Ինչ եք կերել այսօր բա։ Մոռացել եք։ Շատ համով է, բրնձով, կոլոլակով ապուրը շատ լավն է։ Իրականում մեր ճաշիկները համեղ են շատ, Հա, դե։ երեխաները լավ օգտվում են։ Իհարկե։ Խոհանոցի որակից արդեն պարզ է, որ համով են ճաշերը։ Այստեղ արդեն միջին և կրտսեր տարիքի ալիքներն են։ Բարև ձեզ, երեխաներ։ Շատ լավ է։ Էն ինչ լավն է, բայց այդ գնած է, թե սարքած է։ Ծաղիկները գնել ենք, ձողերը մենք ենք պատրաստել։ Շատ հետաքրքիր է։ Լավ եք, երեխեք։ Լավն է ձեր մանկապարտեզը։ Ճիշտ է, զգացվում է, որ շատ լավ մանկապարտեզ է։ Շնորհավորում եմ ձեզ լավ մանկապարտեզի առիթով։ Ինչ պետք է ասենք, փոքրիկներ։ Սպասեք, նայենք այստեղ ինչ ունենք։ Շատ լավ է։ Սուբվենցիայով է կառուցվում։ Շատ լավ է։ Հա, սենց պրիմիտիվ պարզ բաներ են, բայց շատ կարևոր է, էլի կուլտուրայի էլեմենտ է, քաղաքաշինական և շահագործման, շենքի շահագործման։ Արդեն փոքր-ինչ վարչատնտեսական և Ինչ լավ քշում ես, հլա։ Նորմալ աշխատանքային պայմաններ ունեք, հա։ Բարև ձեզ։ Շնորհավոր ձեր մանկապարտեզը։ Բա որ մանկապարտեզը չկար, դուք որտեղ էիք աշխատում։ Չէինք աշխատում։ Հա։ Նաև աշխատատեղ է։ Այո, շատ կարևոր բոլորիս համար։ Հիմա առաջինը կարևորը կառուցված է, հեսա արագ երկրորդ մանկապարտեզն է կկառուցենք, չէ՞։ Հա։ Սա լվացքատունն է։ Բարև ձեզ։ Այս չորացնող սարք էլ կա։ Եվ լվանում է, և չորացնում։ Հա, ինքը և լվանում է, և ռեալ չորացնում է նորմալ։ Բարև ձեզ։ Ահա։ Շատ լավ։ Բա ինչ լավ է քշում դու։ Շատ լավ ավտո ես քշում դու։ Ինչ անուն է։ Հա, շատ լավ է։ Այսքանը, պարոն վարչապետ։ Շատ լավ։ Շատ կոկիկ։ Լավ է, իսկ բան դրսում խաղահրապարակ չունենք։ Բա մի հատ նայենք։ Իսկ երկրորդը ենթադրվում է ուրիշ թաղամասում պետք է լինի, հա։ Թաղամասում նախկինում սովետական միության ժամանակ մանկապարտեզ եղել է, հենց այդ տարածքում էլ կառուցել։ Հա, ինչ լավ խաղահրապարակ է, շատ լավն է։ Հա, տեսեք, ոռոգման համակարգը ստեղ շատ լավ այգի կդառնա։ Ինչ եք տնկել։ Ծիրան, գիրաս, այստեղ Բայց ստեղ աճում է ծիրան։ Հա, այստեղ հենց ծիրանն ու բանն է աճում։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Եղավ, եղավ։ Հիմա մենք գյուղի թաղամասի մեջ ենք, հա։ Լևոնավուց։ Հա։ Աջակողմյան հատվածում գյուղի ամբուլատոր։ Որ ճանապարհը։ Որ մենք ճանապարհից թեքվեցինք։ Աբովյան մտնողը Բալահովիտ էս որ թեքվեցինք, Մինչև շինհրապարակ հասնել է թեքվեցինք։ Շատ լավ, շնորհավորում եմ, շնորհակալություն։ Լավ եղեք։ Մի քիչ մարդկանց հետ է շփվենք ու գնանք։ Սա դպրոցն է։ Հա, իհարկե։ Շնորհավորում եմ, շատ լավ մանկապարտեզ ա ստացվել։ Բարև ձեզ, պարոն Փաշինյան։ Բարև ձեզ։ Կնկարեք մեզ։ Կնկարենք։ Շատ շնորհակալ եմ։ Համեցեք, եղբայր։ Հա, հա, եղբայր։ Ո՞վ ա նկարվում, նկարում։ Սա էլ մեր դպրոցն է, մեր հրապարակն է։ Շատ թույլ է, էլի։ Ուզում ենք վերանորոգել։ 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագրի ավարտից հետո գիտեք ինչ ա տեղի ունենալու։ Հաջորդ 300 դպրոց եւ 100 մանկապարտեզ եւ Կարևորը մենք հաղթենք, ընտրվենք, ցավը տանք։ Շատ լավ։ Նկատի ունեմ, հիմա ոնց ա, մենք ուրեմն տեսեք, շնորհակալ եմ, եղբայր։ Բարի կանգնի, Գև ջան։ Տեսեք, հիմա մենք ինչ ոնց ենք նայում այդ խնդրին։ Հիմա գործնականում այս կարգի շենքերը մենք նայում ենք, որը սեյսմակայուն է եւ կարա ծառայի, իրան հիմնանորոգման ենք ենթարկում, բայց որը սեյսմակայունության այդ խնդիրը ունի, նորն ենք կառուցում։ Այսինքն հիմա, երբ որ մենք 300 դպրոցի ծրագիրը սկսեցինք, մենք դա աչքաչափով էր ճիշտն ասած, բայց հետո, երբ որ մտանք ծրագրի մեջ, հասկացանք, որ հանրապետության դպրոցների քանի տոկոսը, պարոն Խաչատրյան, որ գործնականում 170 հատ ընտրել ենք, պարոն Չէ, չէ։ Գործնականում քանի տոկոսն է դպրոցի, որ իրան որևէ միջամտության կարիք ուներ, կամ հիմնանորոգման, կամ նորի կառուցման։ Այդ 170 հատը որ պիտի նորոգենք, դրանք ենք առանձնացրել, մնացածը իրականում պիտի նորը կառուցենք։ Հա։ Այսինքն նշանակում է, որ հանրապետության դպրոցների 90%-ը կամ պիտի հիմնանորոգվի, կամ պիտի իր տեղում զրոյից կառուցվի։ Խաղալ տեղ չունեն, երեխեքը չեն կարող, գալիս են տուրնիկները են, նայում եք Կարվի, նկատի ունեմ կար։ Շնորհակալ ենք, 30 տարի մեր Բալահովիտում մանկապարտեզ չի եղել։ Հիմա մենք խոսում ենք, որ երկրորդ մանկապարտեզը պետք է լինի եւ դպրոցն է խաղահրապարակն է։ Վիճակը, պարոն վարչապետ, Այո։ նայված չի, կարող է պարզվել, որ կարող ենք նորոգել։ Շատ լավ։ Կար։ Այո, իհարկե։ Ես բայց մյուս գյուղերում ասել եմ, այսինքն մյուս բնակավայրերում ասել եմ, այստեղ էլ ասեմ։ Ասում եմ բոլոր հարցերն էլ կլուծվեն, մենակ մի պայման կա, մենակ մի պայման։ Ասում եմ, չգիտեմ ձեզնից ով է տնտեսվարող թե ոչ, բայց հաստատ բոլորդ էլ խանութից ինչ որ բան եք առնում, երբ որ որևէ բան առնում եք, ՀԴՄ կտրոնը վերցրեք։ Դա երաշխիք է, որ դպրոցն էլ կլինի, խաղահրապարակն էլ կլինի, ճանապարհն էլ կլինի, լուսավորությունն էլ կլինի, երկրորդ մանկապարտեզն էլ կլինի, եւ ընդհակառակը բոլոր այն խնդիրները, որ չլուծված են այս պահի դրությամբ, պատճառներն ա, որ ինձնից սկսած մենք բոլորով այն ժամանակ են ՀԴՄ չենք վերցրել։ Շնորհակալ եմ շատ։ Հաճույքով։ Երեխեք ջան, խնդրեմ, մի հատ տվեք էլ։ Հա, երեխեք ջան, քանի որ ուշանում ենք մենք, գրաֆիկից հետ ենք, էլի, մաքսիմալ արագ անենք, մաքսիմալ արագ անենք, այդ պիներից կա։ Ես մի խնդրանք ունեմ։ Ով էր ուզում, ով էր ուզում, հա, համեցեք։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սիմոնյան Դերենիկ։ Ուրախ եմ, պարոն Սիմոնյան։ Էսա պարոն Սիմոնյանը խոսում է, էլի մի րոպե։ Բալահովիտ գյուղի նախկին մհուկ, հիմնադիր բնակիչներից մեկը։ Ուրախ եմ, եղբայր։ Ասես մի շատ մեծ խնդրանք եւ պահանջ Ասեք, ունեմ։ Ասեք։ Այս իմ ամեն ինչը շատ լավ է։ Այսի որ ամեն ինչը լավ սարքեր են։ Իսկ հետաքրքրվող էլ է, թե սրա կոյուղի ունի, թե չունի, կամ ուր է իթում։ Չկա կոյուղի, հա։ Ուր է իթում։ Կոյուղին ուր է իթում։ Այ որտեղ ձեր կոյուղին որտեղ եք միացրել։ Ես անհատ մարդ եմ, իմը լցվում է այն նախկին գետը, գոնե ջուրը տանում էր։ Հիմի այդ գետի մեջ կլուծվի, էդ էլ կլուծվի։ Չէ, ուրեմն ամենակարևորը ոռոգման ջուր 10 տարուց ավելա չունենք, պարոն վարչապետ։ Խնդրում եմ։ Հիմա տեսեք, էլի նախորդ տեղերն ասել եմ, ձեզ էլ ասեմ։ Ոնց որ 2021 թվականից մենք կառավարության ծրագրում գրել էինք, որ ամենակարևոր գործը խաղաղությունն է, Հիմա այս առաջիկա շրջանում ամենակարևոր 4 գործից մեկը ջուրն է։ Ոռոգման ջուր, խմելու ջուր, դե բնականաբար կոյուղի եւ այլն։ Հիմա մենք բոլոր, որովհետեւ հանրապետությունը մի տենց օրինակի համար բնակավայր չկա, որ ջրի պրոբլեմ չունենա, ոռոգման կամ խմելու ջրի, այնպես որ ամբողջությամբ կենտրոնացած ենք ըրել։ Ներեք, մերը ոչ թե ջրի պրոբլեմ, այլ ընդհանրապես չունենք։ Մեր գյուղից դե ջուրա գնացել, ջուրա գնացել պտղնի։ Հենց մեր տան, հենց կողքից առինջ եւ բան, քանաքեռա գնացել այդ գետի ջուրը։ Հիմա մինակ կան այդ սելավատար էր, հիմա դառեք կոյուղատար։ Համոզված եղեք, հերթով կլուծվի։ Ես հուսով եմ։ Շնորհակալ եմ։ Կներեք, էլի երեխեք ջան։ Հայտնեմ ձեզ, ձեր ծրագրերի համար, պարոն վարչապետ։ Ես 15 տարի քրեակատարական ծառայությունում եմ աշխատել, որևիցե մի տարի աշխատավարձի բարձրացում չի եղել։ Բայց երազանց ատեստավորումը հանձնել եմ, կրկնակի աշխատավարձս բարձրացել է։ Դրա համար ես եմ շնորհակալ։ Ես եմ Ես եմ շնորհակալ։ Եղբայր, հա, բայց ուշանում ենք, էլի խնդրում եմ։ Վերջին նկարը, վերջին նկարն է, լավ։ Գևոր հոպար, նկարվենք ու գնանք, էլի։ Գնաց։ Շնորհակալ եմ, եղբայր։ Էս է ձեզ, էս է ձեզ։ Մի հատ էլ ինձ կտաք, պարոն վարչապետ։ Համեցեք։ Աստված ձեզ։ Էս էլ ձեզ, էս էլ քեզ։ Հաջողություն, եղբայր։ Շնորհակալ եմ շատ։ Լավ եղեք։ Մի հատ նկարվենք։ Եղբայր, արագ, շատ ուշացել ենք։ Ահա որ շատ, լավ եղեք, լավ եղեք։ Ցտեսություն։ Աբովյանում էլ չունենք, չէ՞։